Գորջը մի շատ վտանգավոր, նույնիսկ Նիկոլից էլ վտանգավոր երևույթի հետ եմ առնչվել վերջերս ու դրանով եմ ուզում սկսել մեր ելույթը այսօրվա։ Հիասթափություն բառը, մենք հիասթափվելու իրավունք չունենք, հիասթափությունը Նիկոլից մեծ վտանգ է։ Մարդիկ մոտենում են, ասում են, դե ինչ անեմ, թողնեմ գնամ, մենք չպտի գնանք, ինքը պտի գնա։ Գնում գալիս է Բրյուսել, Բրյուսելի վերջի հանդիպումից հետո հրապարակված տեքստերում ոչ Լեռնային Ղարաբաղի մասին հիշատակում կա, ոչ վերջին անգամ Ղարաբաղ էին պարզապես գրում, նույնիսկ այդ չկա, ոչ գերիների հարցը կա, ոչ թուրք զինյալների մեր սուվերեն տարածքից դուրս բերման հարցը կա, այդ է բանակցածը, դրա մասին ես բանակցում, դրա փոխարեն արդեն պաշտոնապես մեր են քաղաքացիների, էր ընկերների համար, որոնք մեր ասացներին չէին հավատում, ասում էին, որ չափազանցնում ենք, վերջնականապես Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները զատվել են, դիվերսիֆիկացվել են Ղարաբաղյան հակամարտությունից, դա նշանակում է, որ պաշտոնական Երևանը ձեռքերը լվանում է Արցախից, ու մենք դա թողել չենք կարող։ Ոչ մի բարձրաստիճան պաշտոնյան, դե կներեք, իմ լեզուն երբեք չի պտտվի Արմեն Գրիգորյանին բարձրաստիճան պաշտոնյան անվանեն, պատերազմից հետո ցայսօր չի գնացել Ղարաբաղ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը Ղարաբաղի անկախության օրվանը ներկայացված է ընդամենը 2-3 պատգամավորով իշխանության կողմից։ Գիտեք ինչի է տենց, որովհետև եթե իրանք գնան մեր Արցախ, պիտի թիկնապահներով փողոցով քայլեն, որովհետև պիտի այն օրը ընգնեն, որ որոշ դեսպանորդներ են ընգել, որովհետև եթե մեջները մի կաթիլ ամոթ կա, ինչում ես կասկածում եմ, պտի գլուխները կախ անցնեն Ադրբեջանի դրոշների կողքով, այդ դա է իրականությունը։ Բայց իրականում չեմ հավատում, որ ամոթից չեն գնացել, իրանց ուղակի չեն թողում գնալ, իրանց տերը իրանց չեն թողում գնալ։ Գիտեք, երկար ժամանակ կային մարդիկ, որոնք ասում էին, Արցախը իմ կռիվը չի, Ղարաբաղցիների կռիվն է, այդ մարդիկ թող հիմա գնան ու մեր վեդեցի եղբայրներից ու քույրերից հարցնեն, մեր կռիվն է, թե մեր կռիվը չի, որովհետև վեդեցիները, Գեղարքունիքի բնակիչները, Տավուշի բնակիչները, Սյունիքի բնակիչները իրանց մաշկի վրա են զգացել, որ սա բոլորիս, մեր բոլորիս կռիվն է։ Այս մարդը, եթե տենց կարելի է իրան անվանել, Արցախը արդեն ծախել է, սկսել է Երևանի տարածքները ծախել, ու հերն է ծախում, փորձում է ակադեմիական ավանս արքի, տող դուք սկի տոպրակների օրենքը սուպերմարկետներում չկարողացաք սարքեք, որ աշխատի, ակադեմիական ավան ոնց եք սարքելու, կամ որ լավ գաղափար եք ներկայացնում, կարող է նենց ստացվի մի քանի ամիս հետո մի ինչ-որ օլիգարխ հանգարց գյուղի ինստիտուտը սեփականա շնորի, գիտեք, ես մի կարևոր բան ունեմ խնդրելու, ես վերջին օրերի ընթացքում մի քանի ձերբակալություններ, քրեական գործեր եղան Հայոց բանակի սպաների, պաշտպանության բանակի սպաների գեներալների նկատմամբ, ես միայն մի խնդրանք ունեմ, պարոնայք սպաներ, խոսեք, խոսեք ու պատմեք, թե ինչ ապորինի ու դավաճանական հրամաններ եք ստացել, ախր դ
դուք թշնամուց չեք վախեցել, Նիկոլ Նոյը որ իրանից եք վախենում։ Ժողովուրդ ջան, պարոն Հայկ սպաներ, այն մարդիկ, որ հիմա փորձում են Նիկոլի կողքը կանգնել կամ իրան պաշտպանել, Նիկոլը Նոյը չի, ինքը տապան չունի, ինքը ձեզ չի կարողանալու փրկել, ինքը էլ կորցնելու ոչինչ չունի, դուք դեռ տարբերակ ունեք, խոսեք, պատմեք հանրությանը իրականությունը ոնց ա եղել, ձեզ էս հանրությունը հայ ժողովուրդը կպաշտպանի, իսկ հայ ժողովրդի դեմ ոչ մեկ չի կարող կանգնել։ Այն ինչ կատարվում ա մեր հայրենիքի հետ, շատ նման ա զինված կողոպուտի, մեզնից զենքով պահանջում են մեր հայրենիքը տալ, ու ինչ որ մարդիկ ասում են դե լավ, էս էլ կտանք ու կդադարի, երբեք չի դադարի, երբ որ քեզ կողոպտում են, չես կարա ասես էս 100 դրամը թող մնա, որ տուն հասնեն մարշուտկայով, կամ լավ մենք տենց ենք հայրենիք պահելու, մենք պիտի ինչ որ մեկից մուրանք, որ մեր հայրենիքը պահենք, շատ կարևոր է, որ մեզանից ոչ մեկը ոչ մի պարագայում չհիասթափվի, հանրապետականը ասելա ու շարունակումա նույնը կատարել, ցանկացած պայքարի տեսակ, կապ չունի թե ազգային, առողջ ուժերից որ մեկը այն կնախաձեռնի, մենք կանգնած ենք լինելու այդ պայքարին, մենք երբեք բացակա չենք ստանալու արդար ու ամենապատվաբեր պայքարի ոչ մի դրվագից, ու այստեղ հավաքվածներից ոչ մեկ այդ բացական երբեք չի ստանա։ Մի խնդրանք էլ ունեմ այն քաղաքացիներին, որոնք դեռևս մեզ չեն միանում, վախենում են, թերահավատ են, ժողովուրդ ջան, այնպես չի, որ մենք կարող ենք առանց ձեզ այդ հաղթանակը կերտել, չենք ուզում դա անել, մենք առանց ձեզ այդ հաղթանակը կերտել չենք կարող, պիտի գաք ու տեր կանգնեք մեր թե նախկին հաղթանակներին, թե նորը կերտենք միասին, այլ տարբերակ ուղղակի չկա, վերջին շրջանում բարդությունների էջն ա եղել, ու այն պիտի փակվի։ Շատ կարևոր ու շատ պարզ մի գաղափարք կա, մեզանից ոչ մեկը իրավունք չունի ոչ մի պարագայում Նիկոլին ուրախացնել, իսկ հիասթափվելը կամ թևաթափ լինելը Նիկոլին ուրախացնելն է, հետևաբար մենք հիասթափվելու տարբերակ չունենք, մենք գնալու տեղ չունենք, մենք կորցնելու հայրենիք չունենք, Արցախ, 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 շնորհակալ եմ։